Ճաղը քեզ վա վիատարա, Իքյուն խիր սամուր դինված, Սախաբար ձե ապատարայ, Զիքող նվայ սապուր դինված, Հիկան գահտի կել կոյդատա, Ի տամարիկ թեպեիրիկ զուն, Վուչիզ իկան ծիգելի ատավի կավալայ լեպեիրիկ զուն, Չիղամարին սելիանի վուն, Վան կտունը ալախ սվայ, Լիզգի ջիլին շելիանի վուն, Չեխի հուլուխ կակախ սվայ, Վասի մինետ խույ, զիխայի ջիլ, Իկրպատախ պայ միր վունա, Չուն դունյադին վատան տիչիր, Վատան սուզրիս տայ միր վունա, Վար զաքվես վվիատարա, Նանի խիր, սամուր դինված, Չիտալար իզ այաչարա, էյս խալդին, աբուրդին վածին։